Թա այդ պահին իմ սպասավոր լինելու մասին էի մտածում։ Հետո գլուխս ծանրացավ և քնեցի, չգիտեմ, մտքերս երազի փոխվեցին, թե Աստված ինձ տեսիլք ուղարկեց։ Գիտեմ միայն, որ առջևս տեսա մի խումբ լուսեղեն հրեշտակներ, որոնք ինձ իրենց թևերի վրա առած վեր բարձրացան։ Ես ներքև նայեցի ցածում մնացած երկրին, որը հետս հետե փոքրանում էր, մինչև որ դարձավ մի փոքրիկ լուսավոր գետ անսահման տարածության մեջ։ Որոշ ժամանակ ես դեռ լսում էի աշխարհի աղմուկը, բայց այն քնալով թուլացավ ու փոխվեց լռության։ Թվում էր, թե մարմինս ավելի ու ավելի թեթև է դառնում, մինչև զգացի, որ ես հոգի եմ առանց մարմնի։ Շփոթված շուրջս նայեցի և ինձ պես շատ հոգիներ տեսա, որոնք լողում էին անսահման տարածության մեջ։ Տեսա հազարավոր և տասնյակ հազարավոր հրեշտակներ, վեցտևյան քերովբեներ և բազմաչյա սերովբեներ։ Նրանք բոլորը հրաշալի ներդաշնակությամբ երգում էին ասելով. Սուրբ, Սուրբ։ Հայտնաբերեցի, որ ես էլ անգիտակցաբար օրհներգում եմ նրանց հետ։ Սուրբ է Հայր Աստված, Սուրբ է Միածին Որդին, Սուրբ է Սուրբ Հոգին։ Դադարեցի օրհներգելուց, լսելով մի սուրբ մեղմ մեղեթի, որը ոչ մի ականջ դեռ չէր լսել։ Ես գնացի թևի ցայնի աղբյուրը, ուզենալով տեսնել, թե ինչ կա այնտեղ։ Որոշ հեռավորության վրա իմ առջև խոյացավ երկնքից կախված մի գեղեցիկ լուսաշող քաղաք, որտեղից շարականներ ու երգեր էին լսվում։ Այդ մեղեթիները սիրտս լցնում էին ուրախությամբ, հոգիս, փափակով։ Քաղաքի ներսում էակներ կային, որոնք շատ ավելի գեղեցիկ էին, քան հրեշտակները։ Դրանք Մովսեսը, Եղիան ու մյուս մարգարեներն էին։ Այնտեղ էին Սուրբ Անդոնը, Սուրբ Աթանասը և բոլոր սրբերը։ Տեսա նաև իմ կահանա ու եպիսկոպոս հայրերին և իմ խոստովանահորը։ Այնտեղ էին նաև իմ գործընկերներից, գիրակնորիայի ուսուցիչներից ոմանք։ Էլ չէի կարող սպասել ավելին տեսնելու համար։ Վազեցի այդ լուսաշող քաղաքի կողմը, սակայն ի զարմանս ինձ չկարողացա առաջանալ, քանի որ մի անվեհեր, սոսկալի, պատկարաստու ու վեհաբանց հրեշտակ կանգնեց ճանապարհիս ասելով. «Դեղումդ կանգնիր»։ Պատասխանեցի. «Գնում եմ այդ մեծ քաղաքը, Տեր իմ հրեշտակ, որտեղ տեսա իմ գործընկերներին, եղբայրներին ու սուրբ հայրերին»։ Իսկ հրեշտակը զարմանքով նայեց ինձ ու ասաց. «Բայց սա սպասավորների քաղաքն է, դու նրանցից ես»։ Երբ ես դրական պատասխան տվեցի, նա ասաց. «Սխալվում ես, բարեկամս, քո անունը չկա սպասավորների ցանկում»։ Զարմանքով համակվեցի ու բղավեցի հրեշտակի երեսին, որը պահպանում էր քաղաքը։ «Ինչպես թե, հավանաբար դուք ինձ չեք ճանաչում, Տեր իմ հրեշտակ։ Հարցրեք իմ մասին գիրակնորիա դպրոցներում, երիտասարդական ժողովներում, եկեղեցիներում ու հավաքներում։
Հարցրեք իմ մասին, թեկուզ հենց սպասավորների քաղաքում, քանի որ Գիրակնորիայի իմ գործընկեր ուսուցիչներից շատեր ինձ լավ գիտեն։ Նա ինձ պատասխանեց. Քեզ լավ գիտեմ եւ իրենք նույնպես, բայց Աստծու տղաստանով դու սպասավոր չես։ Չէի կարող դանել այս խոսքերը եւ ձնգերիս վրա ընկնելով թառնակին ողբացի, երբ մի ուրիշ հրեշտակ եկավ, սրբեց արցունքներս ու քնքուշությամբ ասաց. Եղբայրս, դու այնպիսի վայրում ես, որտեղից վերացել են թախիծն ու հառաչանքը։ Ինչու ես ուրեմն դրդմում։ Եկ խորհենք իրար հետ։ Եվ մենք առանձնացանք իրար հետ խորհելու։ Նա ասաց. Նրանք ում տեսնում ես սպասավորների քաղաքում, իրենց կյանքն ամբողջովին նվիրել են Աստծուն։ Իրենց ժամանակի յուրաքանչյուր բահն անց են կացրել նրան ծառայելով։ Արդյոք համամիտ չես ինձ հետ, որ Սուրբ Բողոսի և մույս առաքյալների, եպիսկոպոսների, կահանաների, սարգսակների ու սրբերի կյանքն այնպիսին էր։ Իսկ դու, բարեկամս, դու ծառայությանը չնվիրվեցիր, այլ ծառայեցիր աշխարհին։ Քո ողջ հոգևոր ծառայությունը շաբաթը միայն 1 ժամ էր Գիրակնորիա դպրոցում։ Երբեմն էլ ուրիշ առիթներ քեզ ստիպում էին ևս մի ժամ դրամատրել Աստծուն։ Այդ 2 ժամվա համար, ուրեմն, ուզում ես առաքյալների, մարգարեների ու քահանաների հետ լինել սպասավորների քաղաքում։ Այս ամբողջ զրույցի ժամանակ ամոթից խոնարհել էի գլուխս, բայց փորձելով հաղթահարել ամոթը, համարձակվեցի հրեշտակին հարցնել. Բայց քաղաքում իմ գործընկերներից, Գիրակնորիա դպրոցների ուսուցիչներից մի քանիսն էլ եմ տեսնում, որոնք ինձպես նույնպես ծառայություն էին մատուցել։ Այդ ժամանակ հրեշտակը պատասխանեց. Ոչ, նրանք քեզ պես չեն, թեկուզ եւ մի ժամ են ծառայել Գիրակնորիա դպրոցում, բայց ամբողջ շաբաթ պատրաստվել են այդ ժամին։ Նրանք ամբողջ ժամանակը դրամատրել են դասին պատրաստվելու եւ դրա համար աղոթքին։ Նաեւ հոգ են դարել յուրաքանչյուր աշակերտի համար, ցկտելով նպաստել նրանց կյանքի վերափոխմանը։ Սրան ավելացրու այն մեծ նվիրումը, որով այցելում էին աշակերտներին, ուղղորդում նրանց հոգևոր ընթացքին։ Նրանից բացի ուրիշ քաղտնի ծառայություններ են արել, որոնք դու չգիտես։ Հոգևոր ծառայությունը համարել են իրենց հիմնական գործը, իսկ աշխարհիկ գործերը երկրորդական։ Սա չի նշանակում, թե նրանք անդեսել են իրենց աշխարհիկ պարտականությունները։ Դրանք էլ են հավատարմությամբ ու հաջողությամբ կատարել։ Նույնիսկ սրանցով են ծառայել։ Դրա համար Աստված նրանց սրբացած է համարում։ Զարմացա այս բառերից ու հարցրեցի. Երբ սպառված եմ աշխարհիկ հոգսերով, ինչպես կարող եմ միաժամանակ ծառայել Աստծուն։ Հրեշտակը պատասխանեց. Հավանաբար, եղբայր իմ, մոռացել ես ծառայության իսկական նշանակության մասին։ Պարտավոր ես ծառայել Աստծուն ամեն ժամ եւ ամեն տեղ, եկեղեցում թե փողոցում, ընտանիքումդ թե աշխատանքիդ վայրում, եւ ուր էլ գնաս կամ լինես։ Աշխատանքի ու ծառայության միջև դարադանչվում չպետք է լինի։ Սպասավորների քաղաքում կան ուսուցիչներ, ովքեր կարողացել են
իրենց աշակերտներին գրավել թեպի գիրակնորյա դպրոցներ, վերափոխել նրանց և շարունակական խնամք տանել։ Քաղաքում կան բժիշկներ, ովքեր աշխատել են ոչ թե զուտ իրենց շահի համար, այլ առաջին հերթին հանուն հիվանդների առողջության։ Նրանք չեն զլացել ցրի, թեղորայք տալ ու անվարձահատույց բժշկել հիվանդներին։ Նույնպես հիվանդանոցներ են հիմնել ցրի բժշկական օգնություն ցույց տալու համար։ Պաշտոնյաներ կան, ովքեր իրենց աշխատակիցներին եկեղեցի են բերել, առաջնորդել են խոստովանության և հաղորդակից դարձրել սուրբ խորհուրդներին։ Կան ինժեներներ, իրավաբաններ, վաճառականներ ու ցերներեցներ, ովքեր ծառայել են Աստծուն իրենց գործի միջոցով։ Դու արդյոք այսպես ես վարվել։ Ես ամոթից քեդինն էի մտնում և պատասխան չտվեցի։ Հրեշտակը շարունակեց. դա աշխատանքի մեջ ծառայություն մատուցելու մասին։ Իսկ ընտանիքիդ ծառայելը, Հեսուն, ում տեսար քաղաքում, ասել է. ես և իմ տունը Տիրոջն ենք պաշտում։ Հեսու 24:15։ Իսկ դու չես ծառայել ընտանիքիդ անդամներին, այլ ավելի շուտ շարունակ վիճել ես նրանց հետ։ Դու նրանց համար օրինակ չես հանդիսացել։ Ինչ ես արել ընկերներիդ, հարևաններիդ ու ծանոթներիդ համար։ Միայն այցելել ես նրանց ծննդյան տոներին ու զատկին, բայց երբեք չես խոսել դրանց խորհրդի մասին, վերստին ծնվելու և մեղքերից սրբվելու մասին։ Դու մասնակցել ես նրանց աշխարհիկ ուրախություններին, իսկ նրանց Աստծուն մոտեցնելու բազում առիթները կորցրել ես։ Այսքանով հանդերձ քեզ սպասավոր ես համարում։ Երրորդ անգամ ամոթից խոնարհեցի գլուխս, բայց փորձեցի արդարանալ ասելով. բայց Տեր իմ հրեշտակ, գիտես, որ քիչ տաղանդներ ունեմ և այդ ամենը չէի կարող անել։ Թվաց, թե հրեշտակը զարմացավ իմ խոսքերի վրա, կարծես նման տեսակետ առաջին անգամ լսելիս լիներ, հետո կտրուկ ասաց. տաղանդներ, ով ասաց, թե առանց տաղանդի չես կարող ծառայել։ Եղբայր իմ, գոհություն ունի այսպես կոչված լուր քարոզչություն։ Քեզանից ոչ թե քարոզել է պահանջվում, այլ օրինակ ծառայել։ Երբ մարդիկ դեմքիդ են նայում, սովորում են հեզություն, ուրախություն և բարձություն։ Երբ քո խոսքն են լսում, սովորում են ողջախոհություն, ճշմարտություն և ազնվություն։ Եվ երբ քեզ հետ հարաբերվում են, տեսնում են համբերություն, հավատարմություն, զոհաբերում և սեր իրենց հանդեպ։ Հետևաբար, սիրում են քեզ, նմանվում են քեզ և դառնում են աստվածանման, թեև դու նրանց ոչ ուսուցանել ես, ոչ էլ քարոզ կարտացել ամպիոնից։ Կարող էիր աղոթել նրանց համար և աղոթքդ քարոզիցդ ավելի օգտակար կլիներ նրանց։ Չորրորդ անգամ ես ամոթ զգացի, շփոթվեցի և չկարողացա պատասխանել։ Հրեշտակը նորից շարունակեց. Դու պարտավոր էիր չպատասխանել վիրավորանքներին։ Պարտավոր էիր ետ կանգնել այն քայլերից, թեկուզ չափազանց անմեղ թվացող քայլերից, որոնք կարող էին սխալ ընկալվել կամ վիրավորել որևէ մեկին։ Այսպիսով, Աստուծո և մարդկանց առաջ անտատաբարտելի կլինեիր, ինչպես ասում է Սուրբ Պողոս առաքյալը Սուրբ գրքում. ամեն ինչ ինձ արտոնված է, բայց ոչ ամեն բան
օգտակար։ Այբ Կորինթացիս 6:12։ Յանքս վերանայելով դեսա, որ շատ դեպքերում ես եմ դեղիկ տվել, մեղք գործելու, դեգուս և ոչ դիտավորյալ։ Այստեղ հրեշտակն իմ մտածումներն ընդհատելով ասաց. Դեռ ամբողջը չէ, բացի այդ, ուզում եմ ասել, որ քեզ շատ խղճում էի, թանկագին իմ բարեկամ։ Հատկապես խղճում էի, երբ համակվում էի սեփական արդարության զգացումով։ Քո ծառայություններին նայելով կարծում էիր, թե սպասավորության օրինակ ես, այնինչ բոլորովին էլ սպասավոր չէիր համար։ Քոնը ցևական ծառայություն էր։ Գիրակնորյա դպրոց հաճախելը քեզ համար բարձրապես սովորություն էր, դու ղեկավարում էիր աղոթքները, գրում ներկաների և բացակաների անունները, բարգևադրում կանոնավոր հաճախող աշակերտներին և արհամարհում բացականերին, ասես նրանք քո հոտից չէին։ Քո ծառայությունը զուրկ էր հոգուց ու սիրուց և չէր կարող դիպչել երեխաների սրտին։ Քո խոսքերն ու գործերը սրտիցը չէին բխում, օրհներկությունդ զուրկ էր ուրախությունից, աղոթքներդ խոնարհ, ներհայոցական կամ աղերսանքի չէին, իսկ հրամաններդ սիրո ոգով չէին դրվում։ Այսպիսով ծառայությունդ արդյունավետ չէր։ Եկեղեցում քարոզում էիր, քանի որ քահանան քեզ խնդրել էր, դու խոստացել էիր և պետք էր խոստումդ կատարեիր։ Հիմնական խնդիրդ նյութն այնպես կառուցելն էր, որ այն հավանություն գտներ, փոխանակ ուղղված լիներ հոգիներ փրկելուն։ Ձայնը թեև բարձր, ներտաշնակ ու մաքուր էր, սակայն սառն էր ու անգենտան։ Երջանկանում էիր, երբ քեզ քովում էին, թեև ցույց չէիր տալիս և քեզ չէր հուզում, արդյոք խոսքերդ կյանքի կոչեցին, թե ոչ։ Չես տեսնում, բարեկամս, որ ավելի շատ քեզ ես ծառայել, քան Աստծուն և մարդկանց։ Մոռացել ես, որ ավելի սիրով էիր ծառայում մեծ, հայտնի, մարդաշատ եկեղեցիներում, քան թե փոքր, անհայտ եկեղեցիներում։ Սա ևս հանցանշան չէ քո դեմ, ավելին, քո ծառայությունը զուրկ էր երկու էական բանից, սեր ծառայության նկատմամբ և սեր նրանց հանդեպ, ում ծառայում ես։ Ծառայության հանդեպ սիրո մասին հստակ կերպով ասված է Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերում. Երանի նրանց, որ քաղցն ու ծարավն ունեն արդարության, Մատթեոս 5:16։ Հոգիների փրկության քաղցն ու ծարավն ունեիր, արդյոք ամբողջ շաբաթ սպասում էիր գիրակնորյայում երեխաներիդ հետ անցկացնելիք այդ մեկ ժամին։ Բացակայողների համար արդյոք ցավում էիր, ցանկանում էիր տեսնել նրանց և արդյոք չէիր հանգստանում մինչև չհանդիպեիր ու բաց թողած դասը չբացատրեիր։ Դառնանք երրորդ կետին։ Արդյոք իսկապես սիրում ես նրանց, ում ծառայում ես, և սիրում ես անմնացորդ, ինչպես Տեր Հիսուս Քրիստոս իր աշակերտներին։ Կարեկցել ես նրանց, բաշխել ես քո բարությունից, իսկ աշակերտներդ իրենք էլ էին քեզ սիրում փոխադարձաբար, թե դու նրանց միայն հանդիմանում ու պատժում էիր, առանց բարգևատրելու կամ քովելու։ Ով ասաց, որ այսպես կարող էիր նրանց նորոգել։ Սերը թանկագին իմ մարդ արարած ծառայության անհրաժեշտ հիմքն է։ Մինչև չսիրես նրանց, ում ծառայում ես, չես կարող լիարժեք ծառայել, և մինչև նրանք քեզ չսիրեն, չեն կարող օգուտ քաղել քեզանից։
Այսպես, երբ իսկական եսը բացահայտվեց ինձ համար, ես շատ ամաչեցի, սակայն հրեշտակը գարեկցանքով ու սիրալիր նայեց ինձ ու ասաց. «Մի կարևոր բան եմ ուզում քեզ ասել, ծառայությունն սկսելուց առաջ պետք է երկար ժամանակ դրամատրեիր, պատրաստվելուն ու լցվելուն, բայց քանի որ շուտ ես սկսել, առանց բավականաչափ հոգևոր փորձառության շատ սխալներ ես գործել»։ Հարցական իրեն նայեցի, կարծես ուզենալով ասել, թե դժվար սխալված լինեմ, քանի որ ուրիշների սխալներն ուղղելու համար էի պատասխանատու։ Իմ հայացքս որսալով հրեշտակն ասաց. «Մի տղա կար, ում հեռացրել ես կիրակնօրյա դպրոցից անհնազանդության և կարգավահ չլինելու պատճառով։ Դա նրան ավելի կարծրացրեց ու գցեց փողոց չար շրջապատ։ Դրանից հետո նա ավելի վատը դարձավ ու շատ լուրջ վնասներ կրեց, հատկապես երբ հսկողությունն իր վրա և հոգատարությունն իր հանդեպ կորավ։ Անշուշտ, դու ես պատասխանատու նրա համար, որովհետև դա քո արարքի հետևանքն էր, բայց չէ, որ նա խանգարում էր դասն ու վատ օրինակ հանդիսանում մյուսների համար։ Ուրեմն այդ պատճառով ես նրան հեռացրել, ով խեղճ։ Տեր Հիսուս Քրիստոս քեզ ուղարկել էր արդարներին, թե մեղավորներին կանչելու ապաշխարության։ Շնորհալի աշակերտներդ, որոնցմով հպարտանում էիր, իրենց շնորհն Աստուծուց էին ստանում։ Նա էր գործում իրենց մեջ, բայց այս կամագոր տղայի համար դու պետք է հոգ տանեիր։ Այսպիսիների համար էր Աստված քեզ կանչել։ Ես քեզ բարձ եմ ասում, եթե բոլոր չանքերդ ի գործ դնեիր այս տղային փոխելու համար և ուրիշ ոչ մի ծառայություն մատուցած չլինեիր, դա բավական կլիներ, որ քեզ թույլ դրվեր մտնելու սպասավորների քաղաքը։ Պետք է գիտակցեիր այդ մեկ հոգու արժեքը և պետք է շատ ավելի երկար տարաբերեիր նրա համար։ Այս երկու հրեշտակներից զուրկ կիրակնօրյա դպրոցի ուսուցիչը չի կարող արժանանալ սպասավորների քաղաքում լինելուն։ Ես աղանչանքով դիմեցի հրեշտակին. «Ինչ եք կարծում, ինչ պետք է արած լինեի այդ տղայի համար»։ Նա պատասխանեց. «Գարեցածի չափ պետք է ծառայեիր նրան ու ճանաչեիր նրա ներաշխարը ճիշտ մոտեցում գտնելու համար։ Պետք է շատ աղոթեիր իր համար, ու եթե այս ամեն անարդյուն անցներ, ոչ թե պիտի հեռացնեիր, այլ ուրիշ դասարան տեղափոխեիր նրան, գուցե մեկ ուրիշ ուսուցիչ հաջողեցներ այն, ինչը դու չկարողացար։ Եթե սա էլ օգուտ չդար, կարող էիր մեկ կամ ավելին դասարանն էլ առանձնացնել այսպիսի անկարգ երեխաների համար, որտեղ նրանց մասին հոգ կտանեին իրենց հոգեվիճակը հաշվի առնելով։ Նման երեխաներին պետք է հաճախ այցելել և անկեղծորեն հոգ տանել, նրանց ձեզ ավելի մոտեցնելով, այլ ոչ երբեք հեռացնելով։ Նրանք Զաքեոսից, Սամարացի կնոջից կամ Նինվեի բնակիչներից ավելի վատը չեն։ Ով Աստծուն է ծառայում, խոնարհ է ու սիրող սիրտ ունի, չգիտի, թե ինչ է հուսահատությունը։ Հրեշտակը շարունակեց. «Մեկ ուրիշ տղա էլ կար քո դասարանում, ով մեկ-երկու շաբաթ բացակայեց, իսկ դու նրան չայցելեցիր։ Միայն պաշտոնապես գրում էիր իր անունը բացակաների մեջ։ Տղան, տեսնելով, որ իրեն չես այցելում, այլևս չեկավ, իսկ դու առիթից օգտվելով չնչեցիր նրա անունը ցուցակից»։ Այս ասելով հրեշտակը շեշտակի ինձ նայեց։
Ինչու չայցելեցիր նրան։ Ես նվաղեցի նրա սուր ցայնից և նրա համար հայացքի ներքո վախից բաբանցվեցի։ Բայց նա գրգնեց հարցն ավելի խստորեն։ Ինչու չայցելեցիր նրան։ Ինձ թվաց, թե փոթորիկ պայթեց, չկարողացա պատասխանել, իսկ հրեշտակը հուզված շարունակեց։ Նրա հոգևոր վիճակն այժմ խղճահարույց է, և եթե այսպես շարունակվի, նա պիտի, այստեղ հրեշտակի ցայնը տողտղաց, նա մի պահ լրեց, հետո ասաց. Ես և շատ ուրիշ հրեշտակներ աղոթում ենք, որ Աստված փրկի նրան։ Սակայն եթե նույնիսկ Աստված պատասխանի մեր աղոթքներին և մեկ ուրիշ, ավելի նվիրյալ սպասավոր ուղարկի, ու դղան փրկվի, միևնույնն է, դու չես ներվի։ Նրա ցայնը տողտոջ էր ու ողբակին։ Ես այլևս չկարողացա լսել, թվաց, թե ամեն ինչ բդդվում է աչքիս առաջ, ուշքս գնաց ու վայր ընկա։ Ուշքի քալով տեսա, որ հրեշտակը գարեկցանքով ինձ է նայում։ Դա ինձ խոսելու ուժ տվեց, ասացի. խնդրում եմ, ներեցեք ինձ, Տեր իմ։ Իմ դասարանում 30 տղա կար, և ես ի վիճակի չէի նրանց բոլորին այցելել։ Բայց նա ինձ պատասխանեց. դու էլ ես ընկել քանակի զարկ տալու փորձության մեջ։ Աստված որևէ ծառայություն ընդհանուր թվաքանակով չի չափում, այլ ավելի ուշ նրանց թվով, ովքեր իրականում նորոգվել են ու փրկվել։ Գիտեմ, որ քեզ համար դժվար է 30 տղայի համար հոգ տանել, հսկել նրանց վարքը, այցելել ու սովորեցնել։ Նույնիսկ դժվարանում էիր նրանց անուններն անկիր անել։ Դու չէիր կարող ասել Տեր Հիսուս Քրիստոսի նման. ճանաչում եմ իմ ոչխարներին ու ճանաչվում եմ նրանցից, Հովհաննես 10:14։ Ինչու ուրեմն քո ծառայությունը չսահմանափակեցիր օրինակ 10 հոգով։ Պատասխան չգտնելով իր հարցումին, կերատասեցի լրել, բայց նա շարունակեց. Գիտես, քո ցախողվելու հիմնական պատճառը, բացի իմ նշածներից, ինքդ քեզ ապավինելն էր։ Մոռանում էիր ծոմ պահել ու աղոթք անել ծառայությանդ համար։ Գիրակնորյա դպրոցի գործընկերներդ, ովքեր այժմ սպասավորների քաղաքում են, աղոթում էին ու ծոմ էին պահում իրենց աշակերտների համար։ Ամեն օր Աստծու առաջ հիշում էին նրանց յուրաքանչյուրին առանձին։ Խնդրում էին քահանաներին պատարագի ժամանակ հատուկ նրանց համար աղոթք վեր առաքել։ Իսկ դու այդ արել ես։ Սա հոգևոր ծառայությանդ մասին, իսկ նյութականը, դա երկրորդական է իր համարում, չէիր հիշում հարուստին, որը չգտած աղքատ Ղազարոսին։ Չէիր լսել Տեր Հիսուս Քրիստոսի խոսքն ուղղված իր ցախ կողմում գտնվողներին. Քաղցած էի, ինձ ուտելիք չտվիք, ծարավ էի, մերկ էի, հիվանդ էի։ Մատթեոս 25:40-43։ Այս ամենից ինչ ես արել։ Միթե հետամուտ չէիր վայելքներին, մինչդեռ եղբայրներդ անհրաժեշտ բաների խիստ կարիքն ունեին։ Միթե չէիր։ Այլևս չթիմանալով, ցավիդ ջչացի, խնդրում եմ, վերջացրեք Տեր իմ։ Հիմա հասկանում եմ, որ սպասավորների քաղաքը մտնելու բացարձակապես արժանի չեմ։ Ես չափազանց ինքնակոհ եմ եղել, բայց այժմ ամեն բան իմանալուց հետո խնդրում եմ ճշմարիտ, անկեղծ սպասավոր լինելու ևս մի հնարավորություն ընձեռնեք։ Հրեշտակն ինձ ասաց. քեզ դրված էր հնարավորություն, բայց դու դրանից չօգտվեցիր։
Հիմա երկրային օրերդ վերջացել են։ Ես աղաչեցի նրան, ողբացի, խնդրեցի, իսկ նա նայեց ինձ քորովով ու սիրով, հետո ինձ մենակ թողեց եւ հեռացավ, մինչդեռ ես աղաղում էի, եւս մի հնարավորություն եմ ուզում։ Բայց նա անհետացավ, իսկ ես ձնգերիս վրա ընկած դեռ աղաղում էի, եւս մի հնարավորություն եմ ուզում։ Շուրջս ամեն ինչ բդդվում էր, եւ ես նորից ուշաթափվեցի։ Երկար ժամանակ անցավ, մինչև ուշքի եկա։ Բացեցի աչքերս եւ իմ հետ զարմանս ինձ, գտա ինձ առանձնասենյակում մենակ, աթոռիս փռված։ Չհավատալով շուրջս նայեցի, դա իրականություն էր։ Ախ, որքան ողորմած ես Աստված։ Իսկական սպասավոր դառնալու եւս մի հնարավորություն ունեմ։ Վեր կացա եւ գոհության աղոթք վեր արակեցի ի խորոց սրտի։ Որոշեցի ծառայագից եղբայրներիս պատմել այս ամենը, որբեսի պայքարեն սպասավորների քաղաքը մտնելուն արժանանալու համար։ Թուղթ վերցրեցի ու սկսեցի գրել, դա պատահեց ինձ այն գիշեր։ Երջանկահիտ Շադակ Շնուդա 3-րդ պատրիարք շարունակելի։